Բարև ձեզ, եթերում եմ J News-ի երեկո այն լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս, այսօր մեր եթերում դիտեք։ Մոսկվայում կայացած հանդիպումը հայկական կողմի թշվառ վիճակ է։ Մակրոնը Արցախյան հարցը քննարկելու է Պուտինի հետ։ Հայաստանի և Ադրբեջանի հատուկ ծառայությունների ղեկավարները հանդիպել են։ Հայաստանը այսօր տանուլ է տվել ռազմիդաշտում և արտաքին ճակատում։ Լիբանանահայ կինը ողջ է և գտնվում է Ադրբեջանում։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր Մոսկվա էր մեկնել, որտեղ հանդիպել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին և Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Դեռ երեկվանից որոշ ընդդիմադիրներ հայտարարել էին, թե փակելու են օդանավակայանի ճանապարհը, որ թույլ չտան Փաշինյանի մեկնումը։ Առավոտյան, սակայն, մի քանի հարյուր իրավապահներ փակել էին ճանապարհը, ապահովելով վարչապետի ինքնաթիռի մեկնումը։ Նշենք, որ այսօր Փաշինյանի այցի կապակցությամբ բողոքի ակցիա են արել նաև Ռուսաստանի հայերը, նրանք հավաքվել էին Ռուսաստանում Հայաստանի դեսպանատան դիմաց և հայտարարել, որ հայ համայնքը դեմ է բոլոր հակահայկական որոշումներին, որոնց տակ հնարավոր է ստորագրին Նիկոլ Փաշինյանը։ Թեև բողոքի այդ ակցիան նախաձեռնել էր Արա Աբրահամյանի ղեկավարած կառույցը, ոչ առանց ռուսական իշխանությունների գիտության, սակայն հավաքվածների թիվը չափազանց քիչ էր։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ հեռախոսազրույցի ընթացքում հիշեցրել է Լեռնային Ղարաբաղի հարցի քաղաքական լուծման համար միջազգային համագործակցության կարևորության մասին։ Մակրոնի և Պուտինի հեռախոսազրույցը կայացել է Մոսկվա, Հայաստանի և Ադրբեջանի առաջնորդների այցի նախաշեմին։ Ելիսեայան պալատում նշել են, որ Մակրոնը հայտարարել է, որ անհրաժեշտ է ուշադրություն հատկացնել տարածաշրջանում մարդասիրական իրավիճակի վրա։ Նա նաև նշել է, որ պետք է սկսել Լեռնային Ղարաբաղում քաղաքական լուծման քննարկումը։ Քաղաքական գործիչները այդ ուղությամբ համաձայնել են համակարգել իրենց գործողությունները, ասվում է Ֆրանսիայի նախագահի վարչակազմի հաղորդագրության մեջ։ Հայաստանի ազգային անվտանգության ծառայությունը պարզաբանում է, որ Հայաստանի ԱԱՀ-ն և Ադրբեջանի անվտանգության ծառայության տնօրենների միջև հանդիպում է կայացել 3 Սյունիքի մարզի Գորիս համայնքի Որոտան և Շորնուխ բնակավայրերի տարածքում, որի ընթացքում քննարկվել են գերիների փոխանակման և անհետ կորածների որոնողական աշխատանքներին վերաբերող հարցեր։ Հիշեցնենք, որ օրեր առաջ ևս ինչպես 3 հաղորդեց ԱԱՀ-ն, նման հանդիպում էր կայացել Արարատի մարզի Երաս համայնքին հարող սահմանամերջ Չեզոք գոտում։ Կրկին քննարկվել էին վերոնշյալ հարցերը։ Ըստ Հայաստանի ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության, իրականությանը չեն համապատասխանում լուրերը, թե հանդիպումների օրակարգում ներառվել են տարածքային և սահմանային հարցեր։ Մոսկվայում կայացած հանդիպմանը հայկական կողմի թշվառ վիճակը։ Մոսկվայում կայացել են Վլադիմիր Պուտինի, Իլհամ Ալիևի և Նիկոլ Փաշինյանի բանակցությունները։ Երկկողմ հանդիպումը Կրեմլում տևել է գրեթե 4 ժամ և եղել է փակ, իսկ մի քանի րոպե, որ ցուցադրվել է, ի ցույց է դրվել պարտված վարչապետի թշվառ վիճակը։ Երկկողմ բանակցությունները տեղի են ունեցել փակ դռների հետևում Պուտինի ելույթից հետո։ Պուտինը հայտարարել է, որ 2020-ի նոյեմբերին ձեռք բերված պայմանավորվածությունները հետևողականորեն իրականացվում են, և դա անհրաժեշտ նախադրյալներ է ստեղծում Լեռնային Ղարաբաղի հակամարտության արդարացի և երկարաժամկետ լուծման համար, ելնելով հայ և ադրբեջանցի ժողովուրդների շահերից։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների հետ բանակցությունները գնահատել է կարևոր և օգտակար։ Նա հավելել է, որ տնտեսական կապերի և ենթակառուցվածքային նախագծերի զարգացման հարցերով հստակ քայլեր նկատի ունի, իսկ Փաշինյանը հայտարարել է, թե Լեռնային Ղարաբաղի կարգավիճակը շարունակում է մնալ չլուծված հարց։ Ցավոք, այս հակամարտությունը մնում է չլուծված։ Իհարկե, մեզ հաջողվել է ապահովել հրադադարի ռեժիմ, բայց դեռ շատ խնդիրներ կան, որոնք պետք է լուծվեն։ Այս հարցերից մեկը Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ հարցն է, ասել է նա։ Փաշինյանը նշեց, որ Հայաստանը պատրաստ է շարունակել բանակցությունները ԵՀԿ Մինսկի խմբում համանախագահության շրջանակում։ Հաջորդ չլուծված խնդիրը, ինչպես հայտնել է Փաշինյանը, Հայաստանի և Ադրբեջանի միջև ռազմագերիների փոխանակման հարցն է։ «Մենք չկարողացանք ամբողջությամբ լուծել ռազմագերիների հարցը։ Սա շատ զգայուն խնդիր է, և մենք պետք է այն հնարավորինս շուտ լուծենք», ասել է Փաշինյանը։ Մինչդեռ Ադրբեջանի նախագահը օգտակար և բեղմնավոր է համարում Փաշինյանի հետ երկկողմ հանդիպումը։ Փորձագետներն արձանագրում են, որ Ադրբեջանն ու Ռուսաստանն այս հանդիպումից ստացան այն, ինչ ուզում էին, իսկ Հայաստանի վարչապետը միայն արձանագրեց, որ իր բարձրացրած երկու
խնդիրները, Արցախի կարգավիճակի եւ գերիների փոխանակման հարցը մնացին չլուծված։ Թեև Փաշինյանը սկզբնապես հայտարարում էր, որ դրանք ամենակարևոր կետերն են բանակցությունների, հանդիպումից հետո հայտարարություն են տարածել։ Արենիքի փրկության շարժման վարչապետի միասնական թեկնածու Վազգեն Մանուկյանի փոխանցման ՊԱԱԾ տնօրենը եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը խուսափել են շարժման ներկայացուցիչների հետ հանդիպումից։ Վազգեն Մանուկյանը հայտարարություն էր տարածել Facebook-ով, մտահոգություն հայտնելով, որ երկիրը հայտնվել է ծայրահեղ վտանգավոր իրավիճակում եւ պահանջում էր հանդիպում արտգործնախարարի ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի հետ։ Նախորդին կայացավ հանդիպում արտգործնախարար Արա Այվազյանի հետ։ Օնիկ Գասպարյանը եւ Արմեն Աբազյանը խուսափեցին հանդիպումից, ինչը խորացրեց մեր մտահոգությունները եւ կասկածները, նշել է Մանուկյանը։ Որոնողական աշխատանքների արդյունքում այսօր հունվարի 11-ին Հադրութի, Սղնախի եւ Ջաբրայելի ուղություններից հայտնաբերվել է 10 զինծառայողի եւ 1 քաղաքացիական անձի մարմին, այս մասին ասել է Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայության խոսնակ Հունան Թաթևոսյանը։ Քաղաքացիական անձի մարմինը հայտնաբերվել է Հադրութի շրջանի Վարդաշատ գյուղից։ Տղամարդը հարազատները նրա մարմինը ճանաչել են։ Նշենք, որ առ այսօր որոնողական աշխատանքների շնորհիվ մարտական գործողությունների վայրերից հայտնաբերվել եւ դուրս է բերվել ընդհանուր առմամբ 1222 զինծառայողի եւ քաղաքացիական անձանց աճյուն։ Հայաստանում կարանտինը երկարաձգվում է եւս 6 ամսով, մինչեւ 2021 թվականի հուլիսի 11-ը։ Միաժամանակ հաշվի առնելով ներկայումս Հայաստանում առկա համաճարակային իրավիճակը, կատարվել են կարանտինի ընթացքում կիրառվող միջոցառումների եւ սահմանափակումների որոշակի մեղմացումներ։ Հայաստանի քաղաքացի չհանդիսացող անձին կարող են հատել սահմանը եւ մուտք գործել Հայաստան նաեւ ցամաքային սահմանային անցման կետերով։ Եթե Հայաստանի տարածք մոտ գործելիս ներկայացվում է կորոնավիրուսի բացասական արդյունքը հավաստող 72 ժամ վաղեմության սերտիֆիկատ, կամ սահմանային անցակետում իրականացվում է նմուշարում եւ տրվում է ինքնամեկուսացման հրահանգ, ուժը կորցրած են ճանաչվել հանրային միջոցառումների իրականացմանը ներկայացվող ժամանակապակումները, այդ թվում հանվել են հանրային միջոցառումների համար մասնակիցների թվի ժամանակապակումը եւ Փակ տարածքներում միջոցառումների կազմակերպմանը ներկայացվող պահանջները։ Հայաստան այսօր տանուլ է տվել ռազմիդաշտում եւ արտաքին ճակատում։ Դեպի 4-րդ հանրապետություն վերնագրով ծավալուն հոդվածում նախագահ Արմեն Սարգսյանը դարձյալ խոսել է արտերտընտրությունների անհրաժեշտության մասին, շեշտելով, որ Հայաստանն այսօր տանուլ է տվել ռազմիդաշտում եւ արտաքին ճակատում, որի համար ներկա կառավարությունը պետք է պատասխանատվություն կրի։ Մենք տանուլ տվեցինք տեղեկատվական պատերազմում, թե արտաքին, թե ներքին դաշտում։ Տարիներ շարունակ մենք ցանկալին մատուցում ենք իրականի տեղ, սուտը իրականության իմիտացիան, սողոսկել էր ամենուրեք դառնալով ազգային անվտանգության սպառնալիք։ Երևակայական այդ աշխարհում մենք իբրև թե ունեինք կազմակերպված պետություն, առաջանցիկ տնտեսություն եւ գիտություն, ուժեղ բանակ, ժողովրդավարական հասարակություն, ազատ մամուլ, սակայն իրականում պատկերը բոլորովին այլ էր։ Մենք հաջողացրել ենք խփել միայն ինքներս մեզ եւ դրանով իսկ արդեն ստորագրել պարտության թղթի տակ։ Այս ամենը թոթափելու համար մեզ հսկայական ջանք է պետք, դառն իրականության աչքերին նայելու կամք եւ քաջություն։ Մենք հայտնվել ենք բարդ իրավիճակում, սակայն ոչ մի դեպքում չի կարելի թույլ տալ, որ Հայաստանը, Արցախը եւ Սփյուռքը իրենց համար են պարտված, նշել է նախագահը։ Ինչ վերաբերում է արտաերտընտրություններին, Արմեն Սարգսյանը կարծում է, որ դա պետք է իրականացնել ընտրական օրենսգրքի եւ սահմանադրության անհրաժեշտ փոփոխություններից հետո, մինչ այդ իշխանության օրինական, հավասարակշռված եւ անաչառ ճյուղերից մեկի նախագահի ինստիտուտի օգնությամբ պետք է ձևավորվի ազգային համաձայնության կառավարություն։ Նախագահը այդ կառավարության գլխավոր առաքելությունը տեսնում է 3 նպատակների իրականացման մեջ։ Ըստ Սարգսյանի, նոր կառավարությունը պետք է կազմված լինի պրոֆեսիոնալներից եւ փորձագետներից, որոնք մասնագիտացել են կոնկրետ ոլորտում։ Կրկնում եմ, պետք չէ որոնել ազգի փրկիչներ կամ բացառիկ անհատներ։ Երկիրը պետք է կառավարեն ինստիտուտները։ Իշխանության ճյուղերի միջև պետք է գործի հակակշիռների եւ զսպումների համակարգը։ Բոլոր քաղաքացիները առանց բացառության պետք է անարարկելիորեն հարգեն օրենքը եւ հետեւեն դրան, նշել է նախագահը։
Սարգսյանը խոսում է պատերազմից հետո նոր պետության կառուցման ձեռնարկի մասին, որը պայմանականորեն անվանում է 4-րդ հանրապետություն։ Նկատում է, 2018 թվականի իշխանապողությունը կարող էր նոր փուլի սկիզբ դառնալ, սակայն այն դարձավ նախորդ փուլի վերջը, առանց առաջարկելու նոր գաղափարախոսություն։ Վերջին պատերազմում պարտությունը հենց այդ համակարգի պարտությունն էր, ոչ թե զինվորի, ժողովրդի և ազգի, գրում է Արմեն Սարգսյանը։ Աշխարհում կորոնավիրուսի վարակակիրների թիվը հատեց 91 միլիոնը, զոհերի թիվը մոտենում է 2 միլիոնին։ Առաջին հորիզոնականում շարունակում է մնալ Միացյալ Նահանգները, որտեղ վարակվածների թիվը 23 միլիոն է, երկրորդ տեղում Հնդկաստանն է, մինչ օրս այդ երկրում վարակվել է 10 միլիոն մարդ, երրորդը Բրազիլիան է, այստեղ վարակվել է ավելի քան 8 միլիոն մարդ։ Կորոնավիրուսի առաջին դեպքը Չինաստանի Ուհան քաղաքում հայտնաբերվելուց 1 տարի անց դեռևս հայտնի չեն վարակի ծագման հանգամանքները։ Ըստ պաշտոնական Պեկինի, վարակը հայտնաբերվել է Ուհանի մսի շուկաներից մեկում, որտեղից էլ փոխանցվել է մարդուն և տարածվել։ Բազմաթիվ մասնագետներ, ինչպես նաև մի շարք երկրների հատուկ ծառայություններ, մինչդեռ կասկածներ ունեն, որ COVID-19-ը սկիզբ է առել ոչ թե այդ շուկայում, այլ շուկայից քիչ հեռու գործող բիոլաբորատորիայում և տարածվել մարդկային սխալի պատճառով։ Անցած շաբաթ Չինաստանի իշխանությունները արգելել են փորձագետների մուտքը երկիր։ Լիբանանի իշխանություններն հայտարարել են արտակարգ դրության ռեժիմ սահմանելու մասին երկրում COVID-19-ի բռնկման պատճառով։ Տեղական լրատվամիջոցների հաղորդմամբ հատուկ ռեժիմի գործողության ժամկետը կարող է երկարացվել կախված համաճարակաբանական իրավիճակից։ Մոտ ապագայում երկիրը կշարունակի միջազգային չվերթներ ընդունել, բայց բոլոր նոր ժամանողները ստիպված կլինեն 1 շաբաթ կարանտին պահպանել։ Լիբանանում վարակակիրների թիվը այսօր հատեց 222,000-ը, 1,625 մարդ մահացել է։ Լիբանանահայ կինը ողջ է և գտնվում է Ադրբեջանում։ Լիբանանահայ Մարալ Նաջարյանը ողջ է և գտնվում է Ադրբեջանում։ Մարալի քույրը Անի Նաջարյանը տարեվերջին է տեղեկացել, Ադրբեջանը վերջապես պատասխանել է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի դիմումին։ Ինքը Բաքվում է, ողջ է և իրեն սնունդ են տալիս, ասաց Անի Նաջարյանը։ Հիշեցնենք, որ Մարալ Նաջարյանը և Վիգեն Էուլջեքյանը գերեվարվել էին, նրանք իրերի հետևից Բերձոր էին մեկնել Եռակողմ հայտարարության ստորագրումից հենց հաջորդ օրը նոյեմբերի 11-ին և գերեվարվել։ Օրեր անց Վիգեն Էուլջեքյանին, որ տաքսիստ էր ու շուշի էր հաստատվել, Ադրբեջանը ներկայացրեց որպես 2500 դոլարի դիմաց կռվող վարձկան, նրան 5 մեղադրանք էր առաջադրվել, իսկ Մարալ Նաջարյանի վերաբերյալ որևէ տեղեկություն չկար։ Այժմ էլ Ադրբեջանը Մարալին է ներկայացնում որպես պատերազմի մասնակից։ Բաքվի հեռուստատեսությունը ցույց է տալիս, որ Վիգենը և Մարալը իբր պատերազմի գնացած երկու անձ են Լիբանանից եկած կռվելու, Արցախն ազատագրելու, նշեց Մարալի քույրը։ Պաշտոնական Բաքուն երկու լիբանանահայերի մերձավոր արևելյան ծագումն օգտագործում են նրանցից ռազմական գործողություններին մասնակիցներ կերտելու համար, վստահ է Անին։ Անի Նաջարյանը պատմում է, քույրը Բեյրութի պայթյունից հետո Հայաստան խաղաղ կյանքի հետևից էր եկել և պատերազմից օրեր առաջ երկուսով հաստատվել էին Բերձորում, Արցախի կառավարությունը նրանց համար տուն էր նախապատրաստել այնտեղ։ Այդ տեղեկությունը հաստատում է նաև Մարալի Բեյրութաբնակ եղբայրը։ Վարդան Նաջարյանն էլ էր պատրաստվում քույրերից հետո այստեղ, Հայաստան գալ։ Այժմ թեպետ Բաքուն հաստատում է, որ Մարալ Նաջարյանն իրենց մոտ է, բժշկական փաստաթղթեր դեռևս չի ներկայացրել Ստրասբուրգի դատարանին։ Բերձորի ճանապարհից անհետանալուց հետո Մարալի Լիբանանում ապրող հարազատները նրա Facebook-յան էջից թուրքերենով նամակներ են ստացել։ Այժմ էլ գեղեցկադեմ կնոջ նկարի տակ քիչ չեն ադրբեջանական մեկնաբանությունները։ Մնացեք մեր եթերում, կվերադառնան գովաստային ընդմիջումից հետո։ Ջան, ո՞նց ես։ Դու ո՞նց պտի լնեմ այդ ջան։ Շաքարը ճնշումս ինքանա բարձած է, ոչ մեկ չի հասկանում ինչի։ Ախպեր ջան, սկորդ էսքան ցածր է, որ սկորդ բարձանա ճնշումտ էլ, շաքարդ էլ ամենը տեղ գտա։ Հա, շեֆ ջան, ինչ ասին։ Այդ տղա պարզվում է ճնշումս ու շաքարս բարձր էր, որովհետև սկորս էր ցածր։ Իրանք բժիշկ են, բայց կրեդիտի բժիշկ։ Տրայմաքսի Սուսաննան եւ Էդը։ Նրանք են կրեդիտի վարպետը։ Շեֆ ջան, արդեն լեզվիդ ես տալի։ Քշի հա։ Մյատ էլ կլասիկ երաժշտություն դիր, թող սկորս վայելեմ։ Trimax Credit Repair.
Աչքերի ստուգման եւ ակնոց պատվիրելու համար այցելեք Գլենդելում գտնվող Modern Optometry կենտրոն։ Մեզ մոտ դուք կարող եք պատվիրել Gucci, Christian Dior, Versace ֆիրմաների արևային եւ օպտիկական նորաձև ակնոցներ, գունավոր կոնտակտային լենզեր, իսկ արևային ակնոցներն առաջարկում ենք զեղչված գներով։ Modern Optometry կենտրոնը համալրվել է վերջին սերնդի կատարելագործված աչքերի հատակի մանրակրկից ստուգման սարքավորմամբ, որը միակն է Գլենդելում։ Ուրախալի նորություն, այսուհետ Modern Optometry կենտրոնից մեդիկալ ունեցողները կստանան անվճար ակնոցներ։ Մենք ընդունում ենք Medicare եւ տարբեր տեսակի ապահովագրություններ։ Տրամադրում ենք հատուկ զեղչեր senior citizen-ների համար։ Attention motor vehicle accident victims. Motor vehicle crashes are a leading cause of death in the US. In fact, according to 2020 car accident statistics, there are over 40,000 fatal car accidents per year in the US. If you or a loved one has been severely injured or died as a result of a car or truck accident, pick up the phone and call the Sentinel Group today. Our national network of attorneys have over 25 years of trial experience. Please call 800-823-5493. 1978 թվականից հայ համայնքում մեծ համբավ ունեցող 42 տարի նույն հասցեում գտնվող Ruth Garfield-ին կարող եք դիմել ձեր կյանքի յուրաքանչյուր խնդիրների դեպքում։ Ruth Garfield-ին պետք չէ համեմատել այլ բախտագուշակների հետ, նա անհատական մոտեցում է ցուցաբերում։ Հեռախոս 626 791 45 86 Թվիտերը ընդմիշտ արգելափակեց Դոնալդ Թրամփին, բացատրելով, որ Թրամփի թվիտները կարող են բռնությունների պատճառ հանդիսանալ։ Real Donald Trump-ի վերջին թվիտը ուշադիր զննելուց եւ դրանց հետ կապված համատեքստը, հատկապես ինչպես են դրանք ստացվել եւ մեկնաբանվել Թվիտերում, մենք ընդմիշտ դադարեցրել ենք այս հաշիվը բռնություն հրահրելու ռիսկի պատճառով։ Մեր հանրային շահերի քաղաքականությունը թույլ է տալիս ուղակի տեղեկատվություն ստանալ ընտրված պաշտոնյաներից եւ աշխարի առաջնորդներից։ Այնուամենայնիվ տարիներ առաջ մենք պարզ տեղեկացրել ենք, որ բոլոր հաշիվները ենթակա են մեր կանոններին եւ չեն կարող օգտագործել Թվիտերը բռնություն հրահրելու համար, ասվում է հայտարարության մեջ։ Ինքը Թրամփը կարող է ստեղծել իր սեփական սոցիալական ցանցը Թվիտերում իր օգտահաշիվը ընդմիշտ արգելափակվելուց հետո։ Նա Թվիտերին մեղադրեց դեմոկրատների հետ համագործակցելու մեջ եւ ասել է, որ արդեն բանակցություններ է սկսել այլ կայքերի հետ։ Կապիտոլիումի վրա հարձակման գործի շրջանակում առնվազն 25 քրեական գործ է արուցվել ներքին ամբողջության հոդվածով։ Այս մասին հայտնել է կոնգրեսական Ջեյսոն Քրոն, վկայակոչելով բանակի նախարար Ռայան Մակարթիի հետ հեռախոսազրույցը։ Մակարթին Քրոյի խոսքերով հաստատել է, որ դեպքի վայրում հայտնաբերվել է երկփող հրաձգային զենք, Մոլոտովի կոկտեյլներ, ինքնաշեն պայթուցիկ սարքեր եւ ձեռնաշղթաներ։ Երկրի ամենախիստ հսկողության տակ գտնվող պետական հաստատություններից մեկը, Կապիտոլիումի բլրում գտնվող կոնգրեսի շենքը, հարձակման է ենթարկվել հունվարի 6-ին։ Միացյալ Նահանգների ինտերյալ նախագահ Ջո Բայդենը մտադիր է Ուիլյամ Բերնսին նշանակել կենտրոնական հետախուզական վարչության ղեկավար։ 64-ամյա Բերնսը ամերիկացի ամենափորձառու դիվանագետներից է, նա ավելի քան 30 տարի բարձր պաշտոններ է զբաղեցրել դիվանագիտական ծառայության ընթացքում, պետքարտուղարի տեղակալ, Մոսկվայում Ամերիկայի նախկին դեսպան, 2015 թվականին պետական ծառայությունը թողնելուց հետո նա գլխավորել է Քարնեգի հիմնադրամը հանուն համաշխարհային խաղաղության ազդեցիկ ոչ կառավարական կազմակերպությունը։ Ուիլյամ Բերնսը Ռուսաստանի հարցով առաջատար մասնագետներից է, տիրապետում է ռուսերեն լեզվին։ Վերջերս Ռուսաստանում լույս է տեսել նրա հեղինակած անտեսանելի ուժ, ինչպես է աշխատում ամերիկյան դիվանագիտությունը գիրքը, որի մի քանի գլուխները նվիրված են Ռուսաստանին եւ ռուս-ամերիկյան հարաբերություններին։ Թրամփին փորձում են հեռացնել պաշտոնից։ Չի բացառվում, որ Դոնալդ Թրամփը ստիպված լինի Սպիտակ տունը լքել արդեն առաջիկա օրերին, մինչև հունվարի 20-ին ավարտվող իր նախագահական ժամկետի վերջը։ Դա տեղի կունենա այն դեպքում, եթե դեմոկրատ կոնգրեսականներին առաջին անգամ ամերիկյան պատմության մեջ հաջողվի գործի դնել ամերիկյան սահմանադրության 25-րդ լրացումը։ 1967 թվականին ընդունված սահմանադրական այդ դրույթը օրինական հնարավորություն է ստեղծում փոխնախագահի եւ կառավարության անդամների համար պաշտոնից հեռացնել գործող նախագահին, եթե նա այլևս ի
վիճակի չէ կատարել պարտականությունները։ 25-րդ լրացումը կյանքի կոչելու գաղափարը կոնգրեսականների մոտ ծագեց հունվարի 6-ին Վաշինգտոնում տեղի ունեցած անկարգություններից հետո, որոնց ընթացքում Դոնալդ Թրամփի կողմնակիցները գրոհեցին Կապիտոլիումի շենքը։ Դեմոկրատների պնդմամբ իրադարձությունները նման ողբերգական սցենարով չէին զարգանա, եթե Դոնալդ Թրամփը ամենքեր չխրախուսեր իր կողմնակիցներին, մի քայլ, որն ըստ նրա քննադատների ուղղակիորեն հակասում է երկրի ղեկավարի դիրքերին և առաքելությանը։ Ամերիկյան աղբյուրների փոխանցմամբ նախորդ 4 օրերին դեմոկրատ կոնգրեսականները բավական ակտիվ իրավական նախապատրաստությունների են դիմել, ինչն իրենց կարծիքով թույլ չի տա Դոնալդ Թրամփին պաշտոնավարման վերջին օրերին նոր տհաճ անակնկալներ մատուցել։ 25-րդ լրացումը գործի դնելու մասին բանաձևի տեքստը արդեն իսկ պատրաստ է և ներկայացվել է կոնգրեսին։ Քննարկումները մեկնարկել են այսօր, իսկ հարցի շուրջ քվեարկությունը ըստ ամերիկյան աղբյուրների կայանալու է վաղը։ Վաշինգտոնում շրջանառվող տեղեկությունների համաձայն Կապիտոլիումի վրա հարձակումից հետո նախագահ Թրամփի և փոխնախագահ Մայք Փենսի հարաբերությունները սրվել են։ Բանն այն է, որ անկարգությունների պահին Մայք Փենսը և նրա ընտանիքի անդամները գտնվում են կոնգրեսի շենքում։ Կենտրոնական Կալիֆորնիայում ոստիկանությունը որոնում է 6 տղամարդկանց, որոնք շաբաթ երեկոյան փախել են բանտից ինքնաշեն պարանի միջոցով իջնելով տանիքից։ Մերսիդ քաունթի շերիֆի գրասենյակը հայտարարել է, թե դատապարտյալները 19-ից 22 տարեկան են։ Պահակները պարզել են, որ նրանք կարողացել են հասնել տանիք, օգտվել պարանից և իջնել ցած։ Իրավապահները զգուշացնում են, որ փախստականները կարող են վտանգավոր լինել։ 22-ամյա Ֆաբիան Քրուզ Ռոմանը դատապարտված էր սպանության, մյուսները հրազենով հարձակումների սպանության փորձի կամ ավազակախմբերի անդամ լինելու համար։ Օդաչուն Հարկադիր Վարեժկ է կատարել Աքսնարդի փողոցներից մեկում, երբ օդանավակայան չհասած նրա ինքնաթիռի շարժիչը խափանվել է։ Փոքր ինքնաթիռը Վարեժկ է կատարել 3 առավոտյան 5-րդ փողոցում Վիկտորիա Ավենյուի մերձակայքում։ Օդաչուն պատմել է, որ թռել է Աքսնարդի օդանավակայանից, սակայն կարճ ժամանակ անց հասկացել է, որ խնդիր ունի և փորձել է վերադառնալ։ Ի վերջո նա ստիպած է եղել վայրեջ կատարել փողոցում։ Գետնին ոչ ոք չի տուժել, իսկ օդանավը ավելի ուշ տեղափոխել են օդանավակայան։ Թուրքիայի քննադատին պաշտոն կտան, դիտենք Դավիթ Ղուղազարյանի պատրաստած ռեպորտաժը։ Ջո Բայդենը ազգային անվտանգության խորհրդի մերձավոր արևելքի հարցերով հանձնակատար է առաջադրել Սիրիայում ամերիկյան ռազմական ներկայության բացահայտ ջատագով և Թուրքիայի կառավարության խիստ քննադատ Բրետ Մկգրքին։ Վերջին տասնամյակում ես ընտրված նախագահ Ջո Բայդենի հետ ծառայելու պատիվ եմ ունեցել։ Նա պատմության մեջ այս կրիտիկական պահին մեզ անհրաժեշտ առաջնորդ է։ Ինձ համար մեծ պատիվ կլինի միանալ նրա ազգային անվտանգության խորհրդի թիմին, գրել է Բրետ Մկգրքը Թվիթերում։ Ազգային անվտանգության հաստատության վետերան Մկգրքը, որը տարբեր պաշտոններում ծառայում էր հաջորդող դեմոկրատական և հանրապետական վարչակազմերում, հաճախ է քննադատել Թուրքիայի կառավարությանը Սիրիայում նրա դերի և տարածաշրջանային ավելի լայն քաղաքականության համար։ Մկգրքը դադարեցրել է Իսլամական պետություն խմբավորման դեմ պայքարել Քարի միջազգային կոալիցիայում Միացյալ Նահանգների դեսպանորդի դերը 2018-ի վերջին կապված Դոնալդ Թրամփի Սիրիայի հյուսիսից զորքերը դուրս բերելու որոշման հետ։ Բայդենը նախորդին պաշտոնապես հայտարարել է Մկգրքի նշանակման մասին ազգային անվտանգության այլ պաշտոնյաների և կառավարության անդամների առաջադրման հետ մեկտեղ։ Թուրքիայում Մկգրքի առաջադրումն անհանգստություն է առաջացրել։ Դեռևս 2017-ին Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն բացահայտ կոչ էր անում հերացնել Մկգրքին, նրան մեղադրելով քրդական ուժերին աջակցելու մեջ։ 2019-ի վերջին Մկգրքը ենթադրում էր, որ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը կարող էր ապաստան տալ Աբուբակր Ալ-Բաղդադին, որը սպանվեց ամերիկյան գործողության արդյունքում։ Թուրքական թերեթեն գրում է, որ Մկգրքի նշանակումը կարող է լինել սպառնալու քաղաքականության վերադարձ, նշելով նաև, որ Բայդենն արդեն քննադատաբար էր վերաբերվում Թուրքիային կապված Հայաստանի հետ վերջին հակամարտության մեջ Ադրբեջանին սատարելու հետ։ Ստամբուլի դատարանը 1075 տարվա ազատազրկման է դատապարտել իսլամական հայտնի քարոզիչ Ադնան Օքթարին, որը մի շարք հոդվածներով մեղադրվում էր։ Օքթարը ձերբակալվել է 2018-ի հուլիսին և մեղադրվել հանցավոր կազմակերպություն ստեղծելու, երեխաների նկատմամբ սեռական բռնության, սեռական ոտնձգության, անչափահասների հետ սեռական հարաբերությունների
երեխաների առևանգման բռնաբարությունների, շանտաժի, մարդկանց ապօրինի ազատազրկման, ռազմական եւ քաղաքական լրտեսության, կրոնական համոզմունքների եւ մարդկանց զգացմունքների օգտագործման միջոցով խարդախության մեջ, անձնական կյանքի անձեռմխելիության խախտման, փաստաթղթերի կերսման եւ այլ հանցագործությունների կատարման մեջ։ Օգտարի հետ գործի ներգրավել է 236 մարդ, ովքեր ազատազրկման տարբեր ժամկետներ են ստացել։ Օգտարը, որը հայտնի է Հարուն Յահյա կեղծանվամբ, հեղինակ է ավելի քան 300 գրքերի քաղաքական եւ ալյուղություններով, որոնք թարգմանվել են 76 լեզուներով։ SpaceX-ի եւ Tesla-ի հիմնադիրը աշխարի ամենահարուստ մարդը իր ամբողջ ունեցվածքը կվաճառի Մարսը բնակեցնելու համար։ Այս մասին հայտնում է Business Insider-ը։ Մասկը պարզաբանել է, որ Մարսը բնակեցնելը մեծ ֆինանսական ներդրումներ է պահանջում։ Նա նաև ցանկանում է ցույց տալ իր վճռականությունը մոլորակը գաղութացնելու հարցում։ Ֆինանսական տեսանկյունից, բացի ընկերությունների բաժնետոմսերից, ինձ գործնականում ոչինչ չի մնա։ Երբ աշխատանքի բերումով դրությունը ծանր է, ես գերադասում եմ քնել ֆաբրիկայում կամ գրասենյակում, ասել է Մասկը։ Ավիաղետ Ինդոնեզիայում։ Ճավայի ծովում կործանված Boeing 737 ինքնաթիռի ինքնագրիչները հայտնաբերվել են ծովի հատակում, վթարի վայրից 100 մետր հեռավորության վրա։ Շաբաթ երեկոյան Ինդոնեզիայում տեղի ունեցած ավիավթարի հետևանքով 62 մարդ է զոհվել։ Այս մասին հաղորդում են ասիական այս պետության իշխանությունները, հաղորդելով, որ տեղական ավիաընկերություններից մեկի՝ մայրաքաղաք Ջակարտայից արևելյան Կալիմանտան կղզում գտնվող Պոնտիանակ բնակավայր ուղևորվող Boeing 737-ի հետ կապը ընդհատվել էր թռիչքի մեկնարկից 4 րոպե անց։ Կապը կորցնելու պահին ինքնաթիռը եղել է 3000 մետր բարձրության վրա։ Ինդոնեզիական իշխանությունների տեղեկություններով վթարից օթանավի բեկորները հայտնաբերվել են Ջակարտայից ոչ հեռու Ջավայի ծովում։ Ջրասուզակներին արդեն իսկ հաջողվել է ապահանել վթարված օթանավի առաջին բեկորները, ինչպես նաև զոհերից մի քանիսի մարմինները։ Տեղական աղբյուրների տվյալներով ավիավթարի պահին Ինդոնեզիայի մայրաքաղաքում եւ հարակից շրջաններում հորդառատ անձրև էր։ Ինդոնեզիայի տրանսպորտի նախարար Բուդիկարիա Սոմադին հաստատել է տեղեկությունը Պուլաուլակի կղզու մոտակայքում ինդոնեզիական ավիաընկերության ինքնաթիռի կործանման մասին։ Ինքնաթիռում եղել է 62 մարդ, նրանց թվում կա 46 մեծահասակ, 7 երեխա եւ 3 նորածին, ինչպես նաեւ 2 օդաչու եւ 4 բորդ ուղեկցորդուհի։ Եթերում MJ News-ն եւ ես Կարինե Կեպենյանս, ամենայն բարիք եւ հաջողություն։ Իսկ մենք կհանդիպենք վաղը։